Ահա, երեխեք ջան։ Ոնց եմ սիրում ես էս պահը, որ սենց խառը գործերս իրար հետևից փորձում եմ ավարտին հասցնել ու տենց էլ ստացվում է, փառք Աստծո։ Ուրեմն, հեսա հերթով ասեմ, թե էս ինչեր եմ ես անում։ Գաթան մի մասը թխել եմ, թող գնա այդտեղ, էս իստեղ, դա տեղում մնա։ Սրա վերաբերյալ շատ էիք ասել արևի տակ, ես չեմ պահում, արցախցի կնես կոմեն կամ ես էլ եմ տենց անում, բայց մի մասը միշտ տենց թողում եմ։ Էս տեղը դնենք ու գանք ստեղից։ Կարտոշկա եմ դրել կիսախաշվի խորովածի համար։ Էս տոլմա ա թփով, իմ ամուսինը շատ ա սիրում։ Էս գաթեքն ա, որ վայ, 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 ընտիր, ընտիր, ընտիր։ Էստեղ աղցան, որ դեռ կիսատ վիճակում ա, թող մի հատ համերն իրար հետ ընկերանան հավեսով։ Ստեղ էս ա, ստեղ խորովածի միսն ա։ Ալեքս, վեր կաց։ Ստեղ էլ քաշի սեղանը։ Ուրեմն, հետ արի սեղանը քաշի։ Ցած դի էդ հեռախոսը, քանի չեմ շպրտել աղբաման էդ հեռախոսը։ Վեր առաջ քաշի, տակից, ոնց եմ ասել, տրուբեկից բռնի։ Վեր ստեղ։ Երկու տրուբեկ քաշի, որ հեշտ լինի։ Էս էլ ասեմ։ Դա քաշի։ Թող է, թող, մի արի, էս մեկը գնա, էն մեկը բացենք, ամեն անգամ միշտ բացելուց մոռանում եմ, թե որ ուղղությունով է քաշի, քաշի, Ալեքս, Էս։ Էդ կողմից քաշի։ Սենց։ Էն մյուսն էլ արի քաշի։ Ոյ, չեմ հիշում ոնց է։ Այս պրոցես այնքան շատ եմ սիրում, էլ ասելու չի։ Չի լինում։ Կլինի։ Քաշի։ Աչքիցդ զգույշ ասի ջան։ Եղավ։ Հա։ Բարձր է, իրա սիրում, տեղի դի, ասի ջան։ Հավասար ա, չէ՞։ Հա։ Բան է։ Համարյա։ Խի։ Պրծան համարյա, հա։ Հետելան են։ Էցե, չէ, վայ, թե բան անենք, սենց։ Բայց տենց տեղ է կորչում։ Ոչ, չի կորչի։ Հա, իտնապ դուս եկավ տակից։ Հա։ Ինձ թվում է, այդքանը քիչ աննա։ Էն մի սեղան էլ դիտերվի։ Էս չի կորչի, ոչինչ։ Կորչում է։ Ասենք։ Դեն անգամ տեն չէինք դրել։ Չեմ հիշում, չգիտեմ։ Ոնց ասում ա, չեմ հիշում։ Որի բատոտայան քելեն սեխլար։ Իա կորչա։ Так, լավ։ Ես գնամ կամաց վառեմ կրակը։ Դու հլա հայք ինձ զանգի տեստան նատամի չի։ Ալեքս, Հա, մամ։ Արի բաժակները տար։ Ո՞ւր տանի բաժակները։ Սեղանին։ Հա։ Իսկ փոքր բանը որ սրտի դնենք օրինակի համար։ Ոչ հանգարի շատ։ Փոքր ունի։ Սա շատ չի խանգարում։ Դու տենց ուղղակի դիր, ես կդասավորեմ, պետք է սրբեմ մեկը։ Դու սեղանին դիր, ես գնամ վառեմ, կամ ատանեմ, այդ գարանքի ցանեմ։ Բա վերև չենք բրցանը։ Հա։ Վերև չենք բրցանը։ Բրցած էր վերջ։ Ես ա դրանք պահում եմ։ Ու բան մնացել։ Այս իմ ընտիր գաթեքը ամեն անգամ էլ ավելի եմ հիանում դրանցով։ Այնտեղ դրդոյ։ Բացի կամենից։ Մեր կրակ վառելու տարբերակն է։ Ասել եմ, չէ՞։ Այն ուրիշ բլոգերներ կան, չգիտես, հատուկ բաներ կա, չէ՞, գարելքի նման։ Դրանով են վառել։ Մենք հլա դեռ դրան չենք հասել։ Ահա, ահա, բերել եմ։ Ինչ է։ Անձեռը բացված Արդեն ուշ է, հա։ Դե վառեցիր։ Շատ ուրախ եմ, որ վառեցիր։ Հեշտ բրցանք։ Մի կանաչին ա մնացել դնեմ։ Ինչ կթելեմ, Ալեքսին ասել եմ, տաշ։ Վայ, Ալեքս, լա ես ոնց ա դրել։ Բայց էլի շնորհակալ եմ։ Ինձ ահագին, ահագինից ահագին օգնել ա, բայց ասեք ինչ դաստիարակված տղա ունեմ, էլի ձախ կողմերում դրել ա, հո ես միամիտ եկել եմ։ Փառք Աստծո, էլի։ Ասածներս այդքան էլ չեն էլի կորում փաստորեն։ Խմիչքից մենակ սոկեղեն ա դրել։ Գիտի, որ մնացածի հետ գործ չունի։ Բա ոնց չուրախանաս տենց երեխու վրա։ Ոնց Աստծուն չասես, շնորհակալ եմ քեզ, Տեր։ Ոնց չասես։ 4, 6, 7, այս պահին մենք 7 հոգի ենք, առանց մամայիս, բայց 6 հոգու սեղան ա սարքած, էս մեկն էլ դեմ ավելացնի, ուստեղ ես ներվայնանում եմ, որ էս ափսեներից թե ես ինչի 12-ը չառա, որովհետև որ ճիշտն ասեմ, շուտ հոգնելու բնավորություն ունեմ, ասի ափսոս ա էլի, ինչ 6 հատից հոգնես, ինչ 12-ից, գույնը որ մի քիչ ռիսկային էր, զուտ էդ էր ամբողջ խնդիրս։ Ու մի փաստորեն ամուսինս ու տեքերս սիրում են, որ կտոր դնեմ, այս անձեռոցիկները հենց տենան ջղայնանալու են։ Մենակ չասեք տեքերը տեկել ա, չէ, իրա քեռու տղեն մեկ-մեկ կատակով ասում, աղջի, բա ես քու տեքերը չեմ, ասում եմ, հա, հա, հա։ Ով։ Տար։ Այդ պատի վրինը հանի տուր։ Լավ են անում, ուզելն էլ ա տարբերակը։ Так, մի հատ էլ եկեք ստեղ դնենք, այս պահին սեղանս սենց հա, ասեք, որ մի ասում են cute, հա, տարօրինակ բառեր կա, չէ, որ մարդիկ ուզում են օգտագործեն, երևի մի օր էլ ես կօգտագործեմ, չգիտեմ։ Այն օրը մի գինի էի բացել, вообще դուրս չէր եկել։ Ստեղ ռազլիվներ ունեմ, երևի էդ բացենք, Փաշովի ունենք ծիրանի, էդ խմենք, լավ եմ, չէ՞ ասում։ Ուտենք, խմենք, ուրախանանք, ունենանք, հարգանք։ Ուտենք, խմենք, ուրախանանք, ունենանք, հարգանք։ Այս մեր լավ օրերին միշտ երանի կտանք։ Ինչ ճիշտ խոսքեր ա, չէ՞։ Մեր Արամի երգերին միշտ երանի կտանք։ Դե ծափ տվեք, ծափ տվեք, կերեք, խմեք, քեֆ արեք։ Այս մեր, դա ինչ գույն է։ Մի հատ հոտ քաշեմ, մինենց էլ հոտ եմ քաշում, մտամ սենց явնի խմողներից։ Այս մեր, ոյ, բայց հոտը լավն էր։ Անդիս։ Հաստատ կփորձեմ։ Կորչի դեղը մեկ-մեկ պետք է։ Այս մեր լավ օրերին միշտ երանի կտանք, մեր Արամի երգերին միշտ երանի կտանք։ Էս, էս։ Նիկա, էս մեր ժամացույցը քունն ա, թե երեխունը։ Այս ա։ Հա, մի գիտեմ, կարող ա տարել, так, դու Հայկ ինչ զանգի։ Չէ, չեմ զանգել։ Արի զանգեմ, դու խոսա։ Ես ավելի եմ գնամ Զարյադնիկ էին ուզե։ Ինձ մնաց կանաչին դրան։ Զարյադնիկ էին ուզե։ Հա։ Արա դու։ Մի հատ էլ աբսե տանենք։ Ես ինչպես կենանամ։ Սիրունս, առեստար։ Գաթալ չես ուզում, մի հատ գաթալ ա փորձի, տես դուրդ գալիս ա գանձս։ Արևս, ամենասիրունս, ամենաթանկս, ամենակյանքս։ Սեղաններ հավաքենք։ Այ խմերը չտեիր, ասի, դա քո թեման չի։ Հա, ոնց ասեմ։ Մեր մար ժամանակ անցկացնենք։ Մենք էլ ժամանակ անցկացնենք մեզ մար ու վсё։ Կակաթաչկերը Տար զատուշնիկայինը։ Հա, էս տար դեպի սեղանին, արևս։ Լավ անցկացնենք, լավ անուշանենք, Հա, մամա։ դե գնա։ Գնաց։ Ապրես։ Թայոտ միշտ շատ էլի Ալեքս տղա, միշտ։ Մի այսքան տեղում Անահիտը մի հատ շատ վատ բնավորություն լինի։ Այս կանաչին ուզում եմ, որ այն հեյթերներս կասեն մի հատ չէ, մի քանի հատ, բայց թե ուզում եմ, որ ուզում եմ իրար չափ լինեն, որ ամեն ինչ լավ լինի։ Գարունը բացվել է։ Երգից տակ լիքը մտքեր կա։ Չգիտեմ։ Չոն Աննա ջան։ Այո։ Այո, բարի օր, բարի օր։ Հա, այստեղ արդեն խորովել է կարտոֆիլը, տեսնում եք ինչ ընտիր, ոսկեգույն, միահավասար, յուրահատուկ ու լավը։ Այստեղ խորովածի վրա եմ լցնելու, այստեղ էլ եկեք միասին գնանք սեղանը նայենք, քանի տղամարդիկ դրսում են։ Հապա մի տեսեք, ինչ համովություններ։ Խնդրեմ, համեցեք։ Խորովածն էլ պատրաստվի և վերջ։ Հա, դե բա։ Գնացի համեղ ուտել։ Համի։ Անջատած ռուսացատի։ Բա տնանք գլուխներուս ինչ տիկա։ Ահա։ Էս էլ գիլասի կամպոտը։ Հետի են, չէ, ասում, ա, կամպոտ։ Էս տողը գնա։ Էս էլ ա խմվելու, էս էլ։ Էս եք խմում, թե քաշով։ Ես քաշով եմ դրել։ Հա, դե, երես էլ դնենք նավսակից միջով։ Գնա խորովածին ես կդնեմ։ Ինքան ուրախացա, վարպետներս էլ ենք հյուրասիրում, այն որ ընտիր եղավ այդ պահը, դուրս եկավ մի այլ կարգի։ Հա։ Այ մայրիկ ջան, այ մայրիկ ջան։ Ահա։ Սեղանս աչքիս կուճուր ա, բայց սիրտս շատ լեն ա։ Всё։ Այս տուվաղի գիտություն որ ձեռն այս չփի։ Գնա վաղի քիչիկին մի հատ տանակ դու։ Քեզ բերեմ, մեզ խորովածը բերել։ Բերեմ եմ։ Գնա դու։ Էս, էս։ Նստի կբերի ինը։ Давай, иди։ Գնացինք։ Ահա, սա էլ մեր համով հոտով խորովածը։ Համեցեք։ Ահա, եկեք մատուցենք, սիրելիներ ջան։ Ու տեսնենք, էլ ինչ ենք անում։ Ստեղ են չէ ասում։ Պախ, պախ, պախ։ Վայ, չուտողին։ Ընտիր, համով, հյութով, լավը։ Так։ Փակենք։ Կարտոֆիլ էլ դնենք։ Այս յուղերից։ Սոխնելեցնենք։ Ու մեզ բարի ախորժակ, ձեզ էլ բարի դիտում։ Կիսաքաղցր ա, Վաղիկ։ Լավն ա, համը տես։ Ինչ ժողովուրդ, ստեղ են ասում, համեցեք, օպա, եկեք մի կտոր հավեսով հաց ուտենք։ Լավ ժամանակ անցկացնենք։ Մինչև տեսնենք գլուխներս ինչ ա գալիս։ Աս էլ սենց։ Կարողացա ամեն ինչն էլ հասցնեմ, անեմ, թխեմ, ամենակարևորը սաղ գործերս գլուխ եկան։ Առանձին տեսանյութ էլ եմ ձեր համար պատրաստել։ Երևի վաղը մյուս օրը արդեն կհանձնեմ ձեր դատին։ Գնացինք հատ ուտելու։